Ողջույն սիրելիներս։ Լուսինը խոյ նշանում կլինի ապրիլի 18-ից մինչև ապրիլի 20-ը առավոտյան ժամը 07:28։ Իսկ արդեն խավարումը եւ նորալուսինը բնականաբար կլինի 07:16։ Մինչ տեղափոխվելը ցուլ նշան։ Լուսինը խոյում դա Մարսի տունն է, պատերազմի եւ պայքարի տունը։ Երբ Լուսինը մտնում է խոյ, դա նշանակում է տղամարդկային սկզբունքներ։ Նրանք ավելի են արիանում, գործում են ավելի արագ եւ հաղթում են։ Մարդիկ դառնում են ավելի վճռական, բաց, համարձակ, ավելի հակված կոնֆլիկտների, կեղծիքի եւ կռիվների։ Գերակշռում է եսասիրությունը, հակումը դեպի բռնապետություն։ Ուզում են մարդիկ իրենց տիրապետության տակ վերցնեն։ Խնդիրների մեծ մասը հաջողությամբ լուծվում է հարցակման, ճնշման օգնությամբ։ Կլինեք շատ իմպուլսիվ։ Համենայն դեպս մի քանի օր հետո հաճախ զղջում են իրենց արարքի համար։ Վարորդները եւ հետիոտները շտապելուց կարող են ռիսկի դիմել։ Այսօր ավելի լավ է սկսել այն աշխատանքը, որը կարող է շատ արագ ավարտվել։ Այս օրերը բարենպաստ են այն մարդկանց համար, ովքեր աշխատում են իրավապահ մարմիններում, ոստիկան, զինվորական եւ անվտանգության աշխատակիցներ։ Այս քանի օրը բարենպաստ են նաեւ ադմինիստրատորների, ղեկավարների, քաղաքական գործիչների, ակտիվ ֆիզիկական աշխատանքով զբաղվողների եւ մարզիկների համար։ Մյուս կողմից կարող են նաեւ լինել վնասվածքներ գլխի, ողնաշարի, ձեռքերի եւ ոտքերի վրա։ Այսօր ավելի հավանական է գողություն եւ հարցակում։ Այսօր ավելի շատ գումար կծախսեք, քան կխնայեք։ Կարող եք շատ հաջող գործարքներ կնքել, եթե անմիջապես վճարեն դրա համար։ Մի վստահեք խոստումներին, որոնք հաստատված չեն փաստաթղթերով։ Դրանք շատ շուտ կմոռացվեն։ Այս ընթացքում գնված իրերը շատ արագ կմաշվեն, ջնջվում են, ասես այրվում են։ Կարող եք գնել մեխանիկական սարքեր, դանակներ, տարբեր գործիքներ, որոնք կարող են լինել սուր, նաև մեքենա։ Հակառակ սեռի հանդեպ հետաքրքրությունն այսօր ավելի է ուժեղանում։ Տղամարդիկ հակված են ապացուցել, որ որքան առնական են։ Այս օրերին սկսված սիրավեպը կլինի շատ բուռն, բայց կարճ եւ փոփոխական։ Հիանալի ժամանակ է սեր խոստովանելու համար։ Եթե դուք մինչ այս չեք համարցակվում ասել ձեր զգացմունքների վերաբերյալ, ապա հիմա շատ ճիշտ ժամանակն է։ Միայն կոպիտ չասեք, թե չեք վախեցնեք։ Ինչպես են երեխաները պահում այս օրերին։ Երեխաները այս օրերին պետք է սովորեն պայքարել, հաղթել եւ մրցել։ Նրանք հակված են կռիվների, վեճերի։ Այս օրերին շատ լավ է մրցույթների համար։ Ավելի շատ երեխաներին ֆիզիկական աշխատանք տվեք, որ անեն։ Կարող են ճակատով այս ու այն կողմ բախվել։ Երեխաները կունենան շատ էներգիա, թույլ տվեք դրանք արտահայտեն։ Կարող եք երեխաների հետ լինել շատ խիստ, նրանք կենթարկվեն ձեզ։ Աշկի խնամք։ Խնդրում եմ, այս խնամքին շատ ուշադիր լսեք, որ կենթանակերպի նշանին ինչ է կարելի։ Հակառակ դեպքում դուք ձեզ վնասում եք։ Կարող եք մաքրումներ կատարել մաշկի հարթեցում, պապիլոմաների, գորտնուկների, ներաճած եղունգների հեռացում անել։ Կշրկները չպետք է օգտագործեն դեկորատիվ կոսմետիկա դեմքի մաշկի եւ մազերի համար։ Նաեւ հոնքերն ու թարթիչները փորձեք ներկել ուրիշ նյութերով, ոչ ձեր մշտական քսուկներով։ Օգտակար կլինեն գլխամաշկի մերսումները։ Հատուկ կոլագեն պարունակող էմիլսիաների միջոցով մազերի հարդարումը, ձկների, կարիճների, դեմքի գույնը փոխելու համար կարող եք օգտագործել տաք եւ սառը կոմպրեսներ։ Խոյերին, աղեղնավորներին եւ առուցներին խորհուրդ չի տրվում օգտագործել դեմքի մաքրման այնպիսի նյութ, որում պարունակում է ալկոհոլ։ Ովքեր ունեն լայն ծակոտիներով դեմքի մաշկ, ապա կարող են քսել երիցուկի եւ երեսպակի բուժիչ նյութեր։ Այսօր բարենպաստ չէ նաև ականջները ծակելը։ Եվ իհարկե առողջությունը, այս երկու օրը ուշադրություն դարձրեք այս օրգաններին՝ գլուխին, ատամներին, լեզվին, մկաններին, տղամարդկային օրգանին, լեղապարկին, զարկերակին եւ արյանը, ընդհանուր արյան շրջանառությանը եւ ընդհանրապես խտությանը եւ թուլությանը։ Վիրահատություններ կարելի է, բայց արդեն վերջին օրերն են։ Եվ իհարկե այս օրգանները զգայուն են, սրանց վրա վիրատություններ չի թույլատրվում։